Ինչպես եք, պարոն վարչապետ։ Աջա։ Այս տիպային նախագծով էլի ունենք մեկ են սահմանամերձ գյուղում երեք նավան, որ խնդրել է, հիմա մարզպետարանը մրցույթը այլ է։ Շուտով շինարարությունը կսկսել։ Մի հատ էլ էլի գյուղ ունենք Գորավար, տեղ ենք ստացել։ Իրանք մանկապարտեզ երեխեք են, թե դպրոց։ Արդեն դպրոց է։ Իրանք են գալու մանկապարտեզ։ Չի եղել գյուղում մանկապարտեզ։ Եղել է 2000 թվից փակվել է ու մինչ 26 տարի չի եղել։ Հիմա սա որ բացում ենք, կողքի որ եկած, կողքի գյուղի մանկապարտեզի տարիքի երեխեքն էլ են հաճախելու։ Երկու գյուղի համար է։ Երկու հատ փոքր գյուղեր են, էլի մինչև 1000 բնակիչ ունեցող։ Տրանսպորտի հարցն էլ կկազմակերպենք, էլի մեր համայնքային տրանսպորտով կբերենք կտանենք։ Սա ապաստարանով պրոյեկտն է, էլի։ 330 միլիոն է, 100 միլիոնը համայնքային բյուջեով, 230-ը պետական բյուջեով։ Հիշեք, վարչական ղեկավարը ձեզ Խաչիկի եկեղեցում հրավեր արել էր։ Այս մանկապարտեզի բացմանն էր հրավեր արել մեր վարչական ղեկավարը։ Անցեք երեխեք, դուք անցեք, սկզբից դուք, հետո մենք։ Այսինքն դեռ բառից բուն իմաստով բացումն է, հա։ Վաղվանից կաշխատի։ Շատ լավ։ Այս պահին 57 երեխա կա հերթագրված, քիչ-քիչ կավելանա։ Հələ խաղալիքները, խաղալիքները, խաղալիքները։ Ինչ լավ խաղալիքներ են։ Ահա, այստեղ երկու հարկանի մահճակալներ են։ Այսինքն երկու գյուղի պահանջարկը կբավարարի։ Ննջասենյակը սա, պարոն Փաշինյան, այնտեղ խաղասենյակ, ճաշասենյակ, առանձնացված բուֆետային հատվածը, սանհանգույցը։ Քանի խումբ եք ունենալու։ Երեք խմբի համար է նախատեսված, 90 սանի համար։ Այս պահին ունենք 40 երեխա, որ պետք է վաղը հաճախեն։ Դե մյուսներն էլ, մյուսներն էլ Էս երեխեքին հարմար չի լինի նստել ստեղ։ Ինձ թվում է։ Գլուխները չի կպնի։ Էս Մի քիչ երևի հետ կամ կնայեք ընթացքում, եթե հարմար կլինի, հա, եթե չէ։ Հա, բայց նստեն գլուխները տեղ հետ կտան կկպնի գլուխները երեխեքի։ Կտակ պարոն վարչապետ։ Համեցեք։ Հա։ Շատ լավ։ Շատ լավ։ Բայց ամեն դեպքում մի փափուկ բան արժի դնել, որովհետև երեխա է, կարա պահի տակ գլուխը հետ տանի, խփի, այդտեղ տենց խնդրահարույց է։ Կամ ընդհանրապես կարելի է բարձրացնել, ինչ կարիք կա այդտեղ այդ բանը լինի։ Այստեղ առանձնացված պտտային հատվածն է, յուրաքանչյուր խմի համար սպասքը առանձնացված արդեն։ Լավ։ Մի րոպե, մենք որտեղից, մենք ընդդեմ մտանք, հա։ Սա կրտսեր երկրորդ խմբի համար ենք նախատեսել։ Մյուս երկու խումբը արդեն երկրորդ հարկում։ Ստեղ արդեն, հա, նստարանները կա, որ նստեն, հագուստը կամ հանեն, կամ հագնեն։ Այս համայնքում ուրիշ բնակավայրում ուրիշ բան արել ենք սուբվենցիայով։ Գյուղին է, բնակավայրին է։ Հա։ Ոռոգման ջրագծեր ենք քաշել։ Շատ լավ։ Սուբվենցիայի մասին է խոսքը։ Ներկայացնեմ պարոն վարչապետ։ Չէ, հեսա մանկապարտեզը ավարտենք, թող մանկապարտեզի տնօրենը։ Էլի առանձնացված ննջասենյակը նույն գծագրով, որտեղ որ գտնվում է։ Այստեղ դուրս են գալիս։ Սա վտարայի է։ Շատ լավ է։ Հա, լավն է, դու գալու ես այստեղ մանկապարտեզ։ Բա հիմա որտեղ ես գնում մանկապարտեզ, թե չես գնում։ Ինչ է անունդ։ Ինչ։ Ինչ։ Խենթ։ Ապրես շատ։ Այստեղ սանհանգույց էլի առանձնացված բուֆետային հատված։ Էս ուշադիր կլինեք այս բաներին, եթե պարզվի խնդիր չի, խնդիր չի, բայց ինձ թվում է կամ բարձրացնել, հա, կամ ինչ որ մի հատ լուծում մտածել։ Այս հատվածը առայժմ նախատեսում ենք ֆիզկուլտուրայի պարապմունքներ անցկացնելու համար, բայց հետո ապաստարանն էլ կօգտագործենք։ Հա, այո։ Էս որտեղ էր, որ դահլիճ չունեին, ոնց որ որտեղ էր բանում էր, ակունքում էր, հա։ Մի հատ պետք է ինչ։ Բայց հիմա առիթից կարելի է օգտագործել իսկականից այդ ապաստանի հատվածը, այսինքն կառուցել, ով է նախագիծը անում, ով է նախագիծը։ Մեր պատվերով։ Բայց դե դահլիճը կարևոր է, որ այսինքն այստեղ այդ լուծումը կգտնվի ու լավ լուծում է։ Բայց կարելի է մյուս տեղերում էլ անել։ Այստեղ մտանք։ Չէ, մտանք։ Պարոն Խաչատրյան, մի հատ ասեք, թող նային սա։ Ես հիշում եմ, որ նախորդ դեպքերում այդպես չի եղել։ Այսինքն համենայն դեպս դա տեխնիկական սենյակում պետք է լինի, ինչ գործ ունի բաժակի կողքը դա դրած լինի։ Դե պետք էր նկատել դա, նախագիծը փոխել տար։ Տալ, բայց դե հիմա եթե համալիր փորձաքննություն ա եղել, խնդիր չկա, բայց խոհանոցը Երեկ ստացել ենք արդեն դասավորված։ Խոհանոցը լավն է, ահագին ընդարձակ է, չէ՞։ Հա, լավ հարմարեցված։ Սանհանգույց է սա։ Չէ, պահեստն է։ Հա։ Մի մասն էլ եկեք կստանանք, դեռ ամբողջությամբ չի։ Լավ, բայց ոնց որ ձեր սառնարանները քիչ է։ Ուրիշ տեղ, հա, հեսա 1, 2, ուրիշ Սառնարան մեկ սառցարան։ Հա։ Լավ, մյուս սարքերը տեղում են։ Այսպես դուրս ենք գալիս արդեն բուժքից, այնուհետև շրջանպատ։ Սա մեր լուսարանն է։ Լավ։ Բա ներքև դրսով են գնում։ Հա, հա, ապաստարան դրսից է միայն մուտք։ Այստեղ գնում ենք արդեն խաղահրապարակը։ Խաղահրապարակի համար նախատեսել ենք առաջիկայում պետք է լինեն սղարաններ, բայց բան չկա։ Ահա, սղարաններ։ Հա։ Լավ։ Արդեն այստեղով գնում ենք ապաստարան, մյուս կողմից էլ արդեն ելնում ենք։ Հա, դե այստեղ կարագ դահլիճ կահավորեք եւ հանգիստ օգտագործեք։ Ձմռան ամիսներին խաղալու զոնա է։ Հա, բայց ուղղակի որ դրսից է մուտքը, այդ ա մի քիչ բան, բայց դե։ Պարոն Խաչատրյան, մի հատ էս նախագծերին պետք է անդրադառնալ, որովհետեւ տիպային է, տարբեր տեղեր կառուցում են, մի հատ հասկանանք։ Ինքը լավ է ընդհանուր, բայց որոշ լավարկումների հա։ Հա, էս ա լույսը, թույլ լույս ա միացրած։ Շատ լավ, ինքը ինքնաշխատ միանում ա, որ հս, չէ՞, կտի։ Հա, բայց ամեն դեպքում լավ ա, որ կա։ Լավ։ Գիծը մենք վերցրել ենք տարածքային զարգացման հիմնադրամի։ Հա, պարզ ա, ուրիշ տեղեր կա։ Տեղակապում ենք արել ու ուղարկել ենք։ Հա, պարզ ա, պարզ ա։ Ուրիշ տեղեր էլ կա։ Բա Ելփինինն էլ չէր էս նախագծից։ Ելփինինն էլ էր էս նախագծից, էլի։ Չէ՞։ Հա, չէ, տարբեր էր։ Ակունքինն էր էս նախագծից։ Այն առանձին նախագիծ է։ Հա, հա։ Չունենք այդտեղ էլ ոնց որ։ Հա, դե մի հատ էս նախագծին պետք է անդրադառնալ, հասկանալ։ Որովհետև եթե բան կա, եթե դահլիճ չկա եւ կարելի է այդ ներքևի հատվածում անել, բայց այնց անել, որ ներսից լինի մուտքը, որ երեխեքը ձմեռ ա, բան ա եւ այլն, անձրև ա, բան ա։ Չնայած մեծ պրոբլեմ չի, բայց այնուամենայնիվ ավելի հարմար կլինի։ Իսկ այն բանը մի քիչ տենց առնվազն աչք ա ծակում։ Ներքև իջնել։ Այդ Հա? մասից հնարավորություն կտա հետագայում որ փոփոխություն անեն, հանգիստ կարող է այստեղից ներքև իջնել։ Շատ լավ։ Դուք էլ որ օգտագործեք, որոշակի տպավորություններ կասեք, որ հետագայում նախագծերը լավարկենք։ Ես էլ ձեզ եմ սիրում։ Հա, երեխեք, եկեք նկարվենք։ Շնորհավոր ձեր մանկապարտեզը։ Ուրա, ով ա նկարվում բա։ Նկարվենք, նկար, հա? Ով ա նկարվում։ Նկարում եք։ Դե մենակ արագ արեք։ Եվը կուզես նկարենք։ Հա, նկարենք, էլի։ Ես ձեզ շատ եմ սիրում։ Ես էլ ձեզ եմ շատ սիրում, երեխեք ջան։ Իբրդեք հերթ։ Բարև ձեզ։ Բարև եղբայր։ Լավ, դու ոնց ես։ Ահա։ Երեխեք, դե ով հասցրեց, հասցրեց, չէ՞։ Ես, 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 ես։ Այսօր ժամանակի խնդիր ունենք։ Շաբաթ կիրակի չենք ունենում համարյա, բայց այսօր մի քիչ ժամանակի խնդիր ունենք։ Բարև եղբայր, լավ եք։ Ուղարկեցի։ Հա ջան։ Կարեմ ես մի հատ նկարվեմ։ Նկարվեմ, նկարվեմ, եկեք, եկեք, եկեք։ Սպասի որ Հա, եղբայր։ Կարեմ ես նկարվեմ մի հատ։ Շատ շատ էլի Լիվարդ ջան, կողմից նկարվում։ շնորհակալություն եմ հայտնում։ Մեռնեմ։ Էսա նկարվեմ։ Արման ջան, սպաս թող Մի հատ նկարվեմ։ կարեմ նկարվեմ։ Եղբայր, հա։ Եղա։ Մենք ձեր հետ Հա ջան։ Ձեր գյուղը էսա։ Հա։ Էլի ստա ասֆալտ անենք։ Բա էսա փռել են որ ան։ Էլի մի հատ ֆուտբոլի դաշտ սարքենք։ Հա, էլի մի հատ։ Տեսեք, բայց արդեն մի Նկարի արա։ Հա, մյուս տարի կանեն ասֆալտ։ Հա, հա ջան, հա ջան։ Շնորհակալ եմ։ Եկեղեցում Արարատի որ նամակ արձերը Հա, հա, ուրախ եմ։ բան խոստացած ես ու կատարելու եմ, բայց Ես էլ ձեզ եմ պատասխանը շատ։ Գարիկը շատ վատ է տվել։ Ուզում ես կտամ։ Չեմ հիշում ինչ նամակա, կտա, տվեք, տվեք, էլի տվեք։ Գարիկի պատասխանը, Պարոն Սարգսյան, այս նամակով զբաղվում եմ։ որը Կսարքենք։ Շատ, շատ։ Երեխեք ջան, լավ, դե կամ հա, բայց նկարվի, բայց ինչ ես, ում նկարվեցիր արդեն։ Դե ինչ ես սպասում, բա նկարվի։ Երեխեք ջան, այսօր ժամանակի մի քիչ խնդիր ունեմ, էլի պետքա գնամ արդեն։ Էլի կգանք։ Բայց որ հա, եկեք, եկեք։ Երեխեք, հեռախոսները բացեք, պատրաստ պահեք, պատրաստ պահեք, որ ժամանակ չկորցնենք։ Տեխնիկական դետալ։ Ահա։ Արի։ Ահա։ Հա, հա, եղբայր։ Դե արագ, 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 արագ։ Չի ուզում, չի ուզում։ Լավ, եկեք։ Հա, երեխեք ջան։ Բա ո՞վ ա նկարում։ Ո՞վ ա նկարում։ Դե արագացրեք։ Արագացրեք։ Արագացրեք, որ լավ, երեխեք ջան։ Մի հատ նկարվենք։ Դե, հա ջան։ Ո՞վ ա նկարում, քեզ ո՞վ ա նկարում։ Շատ լավ, լավ, երեխեք։ Դե արագացու, արագ ա պետք շարժվել, արագ ա պետք շարժվել։ Այդքան ժամանակ չկա։ Շատ լավ։ Մի հատ էլ բա մարդկանց բարևեմ։ Շնորհակալ եմ, մեռնեմ։ Ամեն ինչ Հա ջան, Երկու բառ փոխանցել։ Հա, համեցեք։ Ասենք կյանք տեսած նախ առաջ հերթին 77 թվի շարժման մեջ եմ եղել։ Շատ ուրախ եմ, որ ձեր գլխավորությամբ այսօր կա արդեն խաղաղություն։ Ես կյանք տեսած մարդ եմ, կա այդ խաղաղությունը։ Կպաշտպանենք, ինչպես դուք գրում եք, մենք կպաշտպանենք։ Բացի դա, մի հատ խնդրանք ունեմ ուղղակի։ Համեցեք։ Մեր ոչ բոլոր լրագրողները շատ են խոսում։ Մի հատ օրենսդրական կարգավորում է պետք։ Գիտեք ինչ, ասենք ես հասկանում եմ, որ վերնագրերը Ժամանակի ընթացքում կլինի, ես գիտեմ, կարգավորվի կլինի։ օրենք, օրենքը Ուղղակի իմ խնդրանքը, իմ խնդրանքը։ Օրենքի հարց չկա, Ժողովուրդը, ընթացս ես ամեն օր ժողովրդի հետ եմ շփվում, ամբողջ հանրապետությունում մեր աշխատանքի միջոց տեղի առաջվա գյուղապետներն եմ մինչև 2000 թիվը։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ նաև իմ բանի համար, որ դուք կաք ձեր թիմով։ Նախ ամենաշատը շնորհակալություն եմ հայտնում ձեր կանայք պատգամավորներին։ Հազար հատ ուրիշ տղամարդիկ կարծեմ, պատգամավորները, բոլոր պատգամավորները, բոլորին ես ամեն օր նայում, ես այսօր խորհրդարանի նիստներ եմ նայել, կառավարության նիստն եմ նոր եկել եմ, ամեն ինչ տիրապետում եմ, շնորհակալ եմ, շնորհակալ եմ համայնքի ես այս լավ մանկապարտեզ համար, մեկ էլ մի հատ խնդրանք։ Համեցեք։ Ես իրավունք ունեմ ժողովրդի անունից խոսել, որովհետև հարգում եմ ժողովուրդը մեր։ Մի հատ խնդրանք, այս ճանապարհը ասֆալտապատի։ Ասեցինք արդեն, Հա, ուզում եմ 27-ի ծրագրում կմտցնենք։ Էդի խնդրանք, մնացածը ձեզ հաջողություն, Շնորհակալ եմ։ երկար կյանք, ձեր Շնորհակալ եմ, եղբայր, շնորհակալ եմ շատ։ կուսակցականների հետ միասին։ Մենք ձեր մեջքին ենք, ձեր Շնորհակալ եմ։ Արագ, եթե արագ կարող ենք, արագ, արագ, արագ։ Շնորհակալ ենք, շնորհակալ ենք ժողովուրդ ջան, լավ եղեք։ Շնորհակալ ենք։ Եկել եմ Երևանից, ձեզ բարևեմ գնամ։ Եղբայր, շնորհակալ։ Լավ եք։ Մեծ արձագանք ստացա, որ ես եկել եմ, որտեղ լինեք, ես գալու եմ ձեր հետևից, պարոն Փաշյան։ Աստված ձեզ օրհնի։ Հաճույք ա ինձ համար։ Լավ եղեք։